Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, այսօրվա թեման տղա աղջիկ մի խոսքով սենց իրավիճակն է, մի խոսքով գնացինք առաջ. Արասում եմ մեկը ոպշում պտի ինգերու ուտուն է, թա, ինգերույին կանչում այդ աստում բան, արասում եմ նորմալ ուրեմ նոր է թամելի ոչ կոմպլեքս Արդ են նստացա թազա միջավ այր բան զոգանշնու իր անգերույն են մենակ տուն արդում, հերը տունը չի իրդում, բա։ Արդ լրված արդ դիսերտի սեղան բան են կծում կովը մովը պրծնում են բան, այդ ունեն կողնի, որ հացմատ սարքեն, արդ կողենը մարդ չկա էս էլ ամաչում զալի դրան հետևը շրը, որ հանգս պալի տլնեմ, կասեմ մերեք մունում շուրն է, շրը ես չէ, որ հելու ոպշմ բացատողում ես զալի դրան հետևը մետ լավ շրըմ դնջելում է կարի նստում ասիրում, հետև ջոգմը անգերույին զոքանչը ոպշմ սինին ձերները մտան Նայմ են դրան հետևը սաղ գյոլ տված, զոքանչը մոտի կանում ասմ, այ ոչ խար, այս ինչ ես արել, որ ասմ է ծավը տանեմ էլ հանգստաց եկ երջ չեմ արել, էտի ձեր շուննն արել, ասմ ես շուննն արել, ասմ ես շուննն արել, ասմ ես աղջիկը տղուն սեքսի ժամանակ ասպեմ ասմ է, լսեք պրեզերվածիվը թխիատես չմրթաց, ասմ այսին երջանիք պրեզերվածիվն ասմ, այսինք են, ասմ այդքան ոգտագործել են ոչ մի անգան պատվադիկ չի արել։ Ասմ ապեր որ այն որենես թույն պուծ էր անցնում, սաղ ճանով դարել էի կլիր։ Ասմ ամենադիպուկ բառը, որ բնութագրում է սեքսոտ աղջկան, ծիծակ։ Տղա աղջիկ խոսում են իրար հետ էստեղ են ասում, լսի ես ուզում եմ քեզ, ասում է, իսկ դու ինչ կասես իմ ներքին աշխարի մասին, ասում է, ինչ ասեմ ես ուզում եմ մտցնեմ քո ներքին աշխարի մեջ։ Արեմը հայտնի պուտանկա մեռնում է, ովշմ, թարման ժամանակ դագաղի կողը տենց ավթված են երկու ջայլ տղա են նստած խոսում են, մեկել ես մի ինգերը ընգերոջ ասում, արը վերջապես նրանք միասին են, ովքեր, ասում ես ագարկի ոտերը։ Մարդու կնիկ բաժանված են ըլլում կինը հետը վերադառնում, մեկել ես մարդը ֆռում ասում է, մենակ դու իմանայր թե որքան եմ ես ժաշտվել քո գնալուց հետո, որքան եմ քեզ քրֆել։ Նա տղա իր համար քայլելուց ալում, շոշով մետում էդ բախտը գուշակ գորում է հետևից, ասում արի արի տղա ջան, արի ձերը տուր բախտը պնայ, արեսի գալիսը ձերը մեկնում է, գուշակը նայում, նայում ասում է, տղա ջան, դու շատ միայնակ ես, դու ընկերուի չունես, դու ամուսնացար չես, ասում է, հա, տատի ջան, ասկացանք, էդի ձերից գծերից ասկացար, ասում է, չէ տղա ջան, ձերիդ մազոլներից։ Մարդը կնգան սեքսի ժամանակ ասում է, լուսո, որ հանգստանում ես խինձի չես ասում, ասում է, լսի, գագո, ես որ հանգստանում եմ, դու այդ վղտ տունը չես ըլնում։ Ասում արա այս կվարձ իրայում քնել չի լնում, արա տակի հարևանը բարձր խրսնում է, կողքի հարևանը երեխեն լացում է, վերևն էլ որոշել են թազա երեխա ունենան։ Ասում արդը զանգում է կնգան, ասում է, կնիկ, ձունջը արդվեց, ասում է, հլը դու ինձ ասա տեղը դիմանամ, կուխնիում ես թե բաղնիքում։ Արը սաղջիկ տղա ոպշում հանդիպում են իրար է տստեղ են, իշկան զախոտվում է սաղջկան, ասի չի թողում, որ չի թողում, արը ասում է, դու քուն են էլի, ասում է, չէ, ձև չկա, արը ոպշում են կիպի գզվենատը ձերը կոխումը, տարոսի կիմեշ մի մատը կոխումը պուցը, մեկի երորդ մատնա կոխում, մեկի երորդ մատնա կոխում, ասում սաղ մատերը կոխումը պուցը, մեկ էլ մի քիչ հետո ես աղջիկն ասում է, լսի ինչ ես երկու ձերդ մտցրել մեջս ու ափերդ կպցրել իրար, ասում է, աղաչում եմ, թոքուն եմ։ Որ այս մարդ ու կնիկ ոպշմ նստում ենք շերը պորնո են, այն պեսըմ պորնո են, այն ոպշմ պորնոն պրծնում ալլում եմ, պարկում եմ, ու սկսում եմ ոպշմ իշտ տեսել եմ նույն ձևի անում, հետ ընթասկում քյորպ են գալի գյոզ ադենում ոպշմ, նա իմ ասերանց կժվացելում էթ մը պարկում այրա տեղե ու մի տաս ռոպես ես մտացում է, ինքն իրա խոսում ասում է, հետո էլ ես մարդիկ ֆրում ընձի ասում են, պուպուլիկը կեղտոտա շարելուց հետո լվացվում։ Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։